Վագն Հայրապետյան, Արտյոմ Մանուկյան, Արման Մնացականյան, շնորհակալություն։ Շարունակում ենք Առավոտ լուսյոն սիրելի հեռուստատեսողներ եւ այս պահին խոսելու ենք մի մրցույթի մասին, որը անց է կացվում Հայաստանում առաջին անգամ, Case-Key բիզնես խնդիրների լուծման մասին է խոսքը։ Այո, եւ այս մրցույթի մասին առավել մանրամասն խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Խնդրում եմ անել ներկայացնես նաեւ մեր հյուրը։ Այո, իհարկե, սիրով, Case-Key ծրագրի հիմնադիր Արշակ Կարապետյան, բարի լույս, քոուչ Հովանես Աթաբեկյան, բարի լույս, եւ ծրագրի մասնակից Քնարիկ Բաղդասարյան, բարի լույս։ Բարի լույս։ Նախ Արշակը խնդրեմ ներկայացնեք մրցույթը։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն, որ հյուրընկալել եք մեզ։ Case-Key բիզնես խնդիրների լուծման մրցույթը նա այնց միտված է ակադեմիա եւ գործատու կապ ուժեղացնելու համար։ Ինքը հնարություն է տալու ուսանողներին բացահայտել նախ պայծառ ուսանողներին եւ հնարություն է տալու իրենց կուտակած տեսական գիտելիքները արդեն կիրառել գործնական խնդիրների լուծման համար։ Հատուկ ֆակուլտետներ կան, որտեղից ընտրվում են ուսանողները։ Իրականում խնդիրը հենց բիզնես խնդիրն է, սակայն մենք ամեն ինչ արել ենք, որ ավելի այնպես ներառական լինի եւ ընդհանուր ֆունդամենտալ գիտություններից միջև բիզնես, նույնիսկ լեզվաբանական ֆակուլտետներից մասնակիցներ ունենք, նույնիսկ բժիշկ ունենք մասնակից, որը շատ հետաքրքրացնում է եւ հուսանք, որ կրեատիվությունը այնպես ավելի բարձր մակարդակի կպահի, քան թե զուտ բիզնեսը կամ զուտ տնտեսագիտական մասը։ Եվ առաջին անգամ է անցկացվում, ինչպիսին էր արձագանքը հենց ուսանողների կողմից մասնակիցների, ովքեր հիմա արդեն այդ փուլում են գտնվում, հա, ընտրվել են։ Ուսանողների մասնակիցների կողմից Քնարիկը կպատմի ավելի մանրամասն, իսկ արձագանքը շատ լավն էր եւ մասնավոր սեկտորից, բիզնեսից եւ համասարանական սեկտորից բավականին ոգևորված էին։ Ինքը Հայաստանում առաջին անգամ անցկացնում, բայց դուրսը շատ տարածված է եւ շատ եւ շատ բիզնես business դպրոցներ չեն թողում, որ ուսանողը ավարտի, եթե մասնակցած չի լինում նմանատիպ մրցույթին։ Մենք նաեւ հնարություն ունենք, մենք Ամերիկայից դասախոս ունենք, բանախոս ունենք, ով training seminar անցկացրեց մեր մասնակիցների համար եւ հրավիրեց Ֆիլադելֆիայի համալսարանի կողմից կազմակերպվող բիզնես խնդիրների լուսման մրցույթին մեր մոտ մեր լավագույն թիմին, որ շատ ողջորված ենք դրանով ու հուսանք, որ կունենանք այնպես։ Այսինքն այն թիմը, որ հաղթի այս մրցույթում, մեկնելու է Ֆիլադելֆիա, ճիշտ հասկացանք։ Կամ հեռահար տարբերակով մասնակցել։ Չէ, հեռահար չէ, գնալու է Ֆիլադելֆիա, եթե այս COVID-ի եւ համապատակումները չլինի, հաղթող թիմը հուսանք, որ կգնա Ֆիլադելֆիա եւ այնտեղ էլ կհաղթի։ Խոսենք նաեւ առաջադրված խնդիրների մասին։ Հովանես, կխնդրեմ ներկայացնեք, ինչ խնդիրներ պետք է լուծեն ուսանողները, որպեսզի կարողանան հաղթել այս մրցույթում եւ որքան ժամանակ ունեն, մրցույթի կարգից էլ խոսենք։ Մրցույթը նախատեսված է տեղի ունենալ նոյեմբերի առաջին կեսին եւ արդեն 1 ամսից ավել է, որ ձևավորված են թիմերը եւ իրենց քոչերի, հայրեն մարզիչների հետ պարապում են։ Շուրջ 15 թիմ կա։ Ես ներկայացում եմ թիմերից մեկը, որտեղ քոչ եմ։ Խնդիրները դեռ չգիտենք, քանի որ բուն քեյզը այդ մրցույթի թեման միայն վերջին շրջանում է բացահայտվելու, որպեսզի մինչ այդ ոչ մեկը չունենա ինչ-որ արտոնյալ միջոցներ պատրաստվելու այս քեյզին։ Այս ընթացքում մենք թիմերի հետ աշխատում ենք ավելի ընդհանուր հասկանալու և տեսական բիզնեսը, և Հայաստանում ուրեմն գործող բիզնեսների խնդիրները, և այս պատրաստությունը օգնելու է, որպեսզի երբ որ մրցույթից 1-2-3 օր առաջ արդեն կոնկրետ հայտարարվի, թե ինչ քեյզը, ամբողջ մրցույթի իմաստը նա է, որ այդ վերջին մինչև 72 ժամվա ընթացքում թիմը ինքը ինտենսիվ աշխատում է և մշակում է իր այդ լուծումը, և հետո տեղի է ունենում ուրեմն ժյուրին ներկայացում թիմերը, և ժյուրին ընտրում է, թե այդ կարճ ժամանակում պատրաստված ուրեմն որ փիչն է ամենահարմարը իրեն։ Լավ, այս 3 ամիսների ընթացքում մարզիչը, քոուչը փաստորեն օգնում է, աջակցում է, սովորեցնում է, բայց այդ 72 ժամի ընթացքում լինելու եք նրանց կողքին, թիմերի կողքին, թե ցանկանանք լինել, բայց մրցույթի օրենքներով դա արդեն արգելվում է։ Ահա, շատ լավ։ Բայց վստահ եմ, որ մինչև դա բոլոր քոչերը կկարողանան իրենց գործը, ուրեմն ըստ պատշաճի կատարած լինել, և թիմերը արդեն իրենք կարողանան
ինքնուրույն լուծել այդ խնդիրը։ Քնայք նաև հետաքրքիր է, դուք այն թիմում եք, որտեղ շատ տարբեր մասնագիտությունն է, ինչպես նշեցին մասնագիտների թվում կա օրինակ բժիշկ, եւ ինչպես է մտածելակերպը փոխվում, երբ նույն ոլորտից չեն մասնագիտները։ Այո, մեր թիմում կան տարբեր մասնագիտացումներ ունեցող մասնագիտներ, օրինակ թե բիզնեսի ոլորտում, թե մարքեթինգի, թե նույնիսկ բժշկական կրթություն ունեցող կամ IT ոլորտում կրթություն ունեցող, ու սա կարող եմ ասել դատելով իմ փորձից, որ բավականին օգնում է մեզ, քանի որ յուրաքանչյուր խնդրի լուծման համար մենք պետք է փորձենք կրեատիվ գաղափարներով ի հայտ գալ եւ միավորելով տարբեր մտածելակերպեր մենք կարողանում ենք լավագույն լուծումը գտնել։ Եվ դուք մասնագիտությամբ Ես սովորում եմ բիզնեսի ոլորտում։ Սովորում եք, թե արդեն ավարտել եք։ Դեռ սովորում եմ, վերջին տարին։ Իդեպ մրցույթը նախատեսված է 16-30 տարեկան փաստեն գործող եւ նորավարտ ուսանողների եւ երիտասարդ մասնագետների համար, ու կարծում շարունակական բնույթ է կրելու, այսինքն հաջորդ տարիներին նույնպես կանցկացվի կարողանալու մրցույթը լինելու։ Այս տարի քանի մասնակից ունենք։ Այս տարի ունենք ընտրված արդեն մոտ 125 մասնակից, ում ընտրել ենք 350 դիմորդներից, եւ ընթացքում բնականաբար այտենց կկրճատվեն այդ թիվը, որովհետեւ ոչ բոլորն են, որ պատրաստ են այդ պատասխանատվությունը կրեն, ինքը եւ ժամանակային եւ ռեսուրսային պատասխանատվությունը։ Վերջում հույս ունենք, որ արդեն չափորոշիչներով էի կընտրում մասնակիցները։ Կամ ով էր ընտրում։ Ինչու այն 180-ը չանցան։ Ընտրման չափորոշիչները հիմնականում իրանք բավականին բարդ application են լրացնում։ Ինքը այդպես բավականին երկար ծավալուն application-ներ եւ հետո անհատապես բոլորի հետ ինտերվյուների արդյունքում մենք ընտրեցինք այդ մասնակիցներին արդեն։ Եվ ինչու այդ 180-ը չանցան, հուսանք որ մյուս տարի կդիմենք անցնեն։ Շատերը այս հարցազրույցից հետո կիմանան մրցույթի մասին եւ կմասնակցեն ու ավելի ուշադիր կհետևեն։ Պաստորին 3 ամիս քո մարզիչների հետ նախապատրաստական աշխատանքներ, որոնք եւս կարծում եմ շատ լավ հնարավորություն են երիտասարդների համար, այսինքն անկախ մրցույթում հաղթելը դուք կստանաք գիտելիքներ եւ փորձ իհարկե։ Իրականում case-ի business case խնդիրների լուծման մրցույթում ասում են, որ հաղթողներ եւ պարտողներ չկան, որովհետեւ ինքը մեծ հնարություն է տալիս, միջավայր է տալի, որտեղ կարան դրսեւորվեն։ Եվ ծանոթություն ձեռք բերեն եւ աշխատանքի առաջարկ ստանան, ու շատ դեպքերում միանշանակ չի, որ հաղթող թիմին են աշխատանքի առաջարկ անում կամ հաղթող թիմն է ամենաշատ բենեֆիտները ստանում, ամենաշատ բան։ Այսինքն վերջին փուլում արդեն երբ ժյուրին ներկայացնում են իրենց բիզնես խնդրի լուծումը, այդ ժամանակ կարող է հաղթող ճանաչվել մեկը, բայց մյուսի կրեատիվ մտքերը ավելի դուր գան։ Այո, իրականում այդ խնդիրը հենց կոնկրետ լինելու հայկական բիզնեսի վերաբերյալ, կոնկրետ խնդիրը լինելու այդ բիզնեսի սեփականատերը կամ բարձր ղեկավարներից ինչ-որ մեկը այնտեղ ժյուրիում նստած է լինելու, ու ինքը հնարություն ունի այդ թիմերին առաջարկորդի աշխատանքի առաջարկ անել կամ ասել, եթե դուք այդքան լավ եք, այդքան լավ գաղափար եք տալիս, եկեք իրագործեք դա։ Այսինքն իրական խնդիր է։ Իրականում իրական խնդիր է, իրական բիզնեսը ամեն ինչ իրական է։ Իսկ եթե վերցնենք շատ գլոբալ առումով, ի՞նչ խնդիրներ ունի փոքր, միջին կամ արդեն մեծ բիզնեսը Հայաստանում։ Շատ լավ հարց է, սկսեի նաև բիզնեսի կողմից խոսեի, ես ինքս հանդիսանում եմ Հայաստանի առաջատար բիզնես խորհրդատվական ընկերություններից, ուրեմն Civita Հայաստանում ասոցացված գործընկեր, եւ մեր գործնական ընթացքում մենք անընդհատ բախվում ենք, ուրեմն որակյալ մարդկային ռեսուրսի խնդրին։ Ցավոք սրտի գոյություն ունի խզում, ուրեմն կրթական մեր բարձրագույն համակարգի եւ աշխատաշուկայի միջև, եւ մեր ուսանողները իրենք հիմնականում տեսական գիտելիքներ են ստանում բուհում, որը իրենց ամբողջապես չի պատրաստում, որպեսզի իրենք կարողանան արդյունավետ կերպով մտնել աշխատաշուկա, եւ հայկական ընկերությունները, առաջատար ընկերությունները, իրենք բոլորը անթատ տաղանդի փնտրտուքի մեջ ենք մենք բոլոր ոլորտներում, քան որ շփվում եմ տարբեր ոլորտներից, սկսած արդյունաբերությունից մինչև ՏՏ, եւ ուրեմն նման մրցույթները իրենք շատ լավ կապող, ուրեմն օղակ են եւ աշխատաշուկայի եւ ուսանողների միջեւ, որովհետեւ ուսանողները իրենք շփվում են բիզնեսների հետ, բիզնեսների ներկայացիչների հետ, քանի որ քոչերը իրենք բիզնեսից են եւ հասկանում են, թե ինչպես են աշխատում ընկերությունները, ինչ է պահանջվում այդ ընկերություններում աշխատելու համար, ինչ խնդիրներ պետք է լուծել։ Իսկ բիզնեսի կողմից կարող եմ ասել, որ վաղը, օրինակ մեր ընկերության օրինակով ասեմ, եթե մեզ դիմի աշխատանքի համար case-ի մրցույթի մասնակից հաղթող,
դա իրեն ավելի մեծ հնարավորություն կտա, քանի որ այսօր այլևս միայն ստանդարտ ռեզումեով ընկերությունները մարկանց գործի չեն վերցնում, այլ նայում են այն իրական հմտությունները, այն կյանքի իրական ձեռքբերումները, որոնք իրենք ունեցել են եւ քեյսթին այդպիսի հարթակ է այսօր։ Եվ նմանատիպ մրցույթները եւ նաեւ դրսում շատ ընդունված, օրինակ CV-ի մեջ լրացնել նաեւ այն աշխատանքները, որոնք կամավոր սկզբունքներով են իրականացնել, թե իրականացվել թե ուսանող տարիներին, թե դրանից հետո։ Իսկ ինչպեսին է մեր մասնակիցների CV-ները, արդյոք շատ կամավորներ ունենք։ Այո, իրականում ի զարմանս մեզ բավականին շատ պայծառ երեխեք ունենք, ովքեր որ կամավորական շատ աշխատանքներ են մասնակցել եւ փորձնակ որպես աշխատել են շատ եւ շատ տեղերում, որը այսօր զարմանալի է, քանի որ այնտեղ բոլորը գնում են ավելի բարձր աշխատավարձով աշխատանքների, բայց իրականում պարզվում է, որ բավականին պայծառ երեխաներ ունենք, ովքեր որ հենց կամավորական ուղղություն ունեն եւ փորձնակի փորձ ունեն արդեն։ Դա եղել է նաեւ ընտրման կրիտերիաներից մեկը։ Հրաշալի է, շատ լավ, շնորհակալություն ենք այդ ձեզ, որ օրերս սկսեցիք մեզ հետ եւ կարծում եմ շատերին նաեւ մոտիվացրեցիք հաջորդ տարի մրցույթի մասնակցելու համար։ Մենք էլ գիտեք, առավոտ լուսյոյի եթերից մշտապես փորձում ենք մոտիվացնել երիտասարդներին, մարդկանց, որոնք մնացել են Հայաստանում, Արցախում եւ որոշել են բիզնես ստեղծել այստեղ ու զարգացնել այն, ու մշտապես ներկայացնում ենք նաև տեսանյութեր նրանց մասին։ Եվ մեր հաջորդ տեսանյութի հերոսուհին էլ Հրիպսիմեն է, ով մի անգամ որոշում է պատրաստել պայուսակներ փայտից և որևէ մեկի ուշադրությունից չի խուսափում այդ պայուսակը, որովհետև շատ գեղեցիկ ձեռքի աշխատանքներ են ստացվում, և մի օր հոբին դառնում է նաև բիզնես նրա համար։ Ծանոթանանք Հրիպսիմեի պատմությանը։